Լսի Լարա, Ռուբեն Ռուբինյան, էդ դու ով ես դառել, որ իմ ընտրած պատգամավորի ձենը կտրում ես, չես թողում խոսա պարլամենտում։ Ով ես դու, արա։ Դու էդ որ ժամանակին հանրապետականների իշխանության ժամանակ Սերժ Սարգսյանի օրոք Նիկոլ Փաշինյանը հելնում էր խոսում էր, իրան լռեցնում էին։ Նիկոլ Փաշինյանը հենց как раз նույն բառապաշարով, ոնց որ այն օրը Աննա Մկրտչյանն էր խոսում, նմանատիպ բառապաշարով միշտ կպնում էր մերոնց, Սերժ Սարգսյանին ու հանրապետական իշխանություններին։ Ու որ Շմայսի նման տղեն էլ հելնում էր մի հատ մրթին նստեցներ, լռեցներ, հանրապետականները սաստում էին իրան։ Ինչա, քեզ թվում է, բանը վախում էին Նիկոլ Փաշինյանից, թե Նիկոլ Փաշինյանը ցարի բոգն էր, որ տենց կարար խոսար։ Ոչ, թողում էին խոսալ, որովհետև ժողովրդավարական պետություն էր այն ժամանակ։ Այսինքն, որ Շմայս հելներ մի հատ բենին նստեցներ, լռեցներ։ Այդտեղից Նիկոլը վազեր քաղմաս, մի հատ էլ քաղմասում դուբինկով սատկացնեին։ Դրանից հետո Նիկոլը պիտի խոսար, պիտի լռեր, չէ՞։ Նես չի Նիկոլը դուխավիկ էր, վախում էին իրանից, չէին կարող դեմը առնեին։ Պարզապես այն ժամանակ կար ժողովրդավարական համակարգ, ժողովրդավարական պետություն էր այն ժամանակ, դրա համար էլ թողում էին, որ խոսա։ Ժողովրդավարական պետության մեջ, այո, բոլորն էլ պիտի խոսան։ Հիմա մեր ժողովրդավարական, մեր կառուցած ժողովրդավարական պետության մեջ դուք, որ հռչակել եք Հայաստանը ժողովրդավարական բաստիոն, իմ ընտրած պատգամավորին Աննա Մկրտչյանին չեք թողում խոսալը։ Դու ով ես, որ Աննա Մկրտչյանի բերանը փորձում ես փակել, արա չես էլ կարա փակես։ Դու ու հետո որ Աննա Մկրտչյանի հետ տենց մտնում ես, հետը սկսում ես վիճել բան, ու քեզ թվում է, թե դու նենց դուխով տղու տպավորություն ես թողում, չէ։ Դու գիտես ինչի տպավորություն ես թողում, Ռուբեն Ռուբինյան։ Լպիրշ լակոտի տպավորություն ես թողում։ Էն մերոնց օրոք կային, է, հարուստի թուլեք։ Այդ հարուստի թուլեքն էլ այսօր դուք եք, էլի։ Այդ հարուստի թուլեքը, որ որտենց ռազդ են գալի, սամասուդ է անում այն ժամանակները։ Ու հիմա էլ սամասուդ կանեմ ձեզ, որ ինձ ռազդ գաք խաչմերուկներում։ Նորմալ պահեք ձեզ, արա։ Կարգին հերուն ես, հերդ կարգին մարդը, հորդ ես հարգում եմ, միշտ եմ հարգել։ ՀՀШ-ն իմ համար մի այլ կարգի սրբություն է։ Վստահ եմ, հերդ քեզ ճիշտ դաստիարակած կլինի, բայց դու խեստ ես անդաստիարակ մեծացել, արա։